Հաղորդավար Ավետ Բարսեղյանը առիթ ունեցել է խոստովանելու, որ Ռիտա Սարգսյանն իր համար եղել է մոր նման։ Այսօր Ռիտա Սարգսյանի ծննդյան օրը հաղորդավարը հերթական գրառումն է արել ինստագրամյան իր էջում, շնորհավորելով նրա երկնային ծնունդը։ Ի սրտե ծնված գարուն, որ միշտ լինելու է ինձ հետ։ Շնորհավոր ծնունդդ երկնային էակ, հրապարակած տեսանյութին գիծ գրել է Ավետ Բարսեղյանը։ Իսկ հրապարակած հոլովակում Ավետը ցույց է տվել, թե ինչ նվեր էր տվել Ռիտա Սարգսյանին և կարդացել է իր փոքրիկ քառատողը, որը ևս նվիրված էր Ռիտա Սարգսյանին։ Самым большим сердцем. Ой, спасибо, Джан. Еще такой подарочек вам, Рита Александровна. Да, всего 4 строчки, но в них я запечатлел всю ту любовь, которую питаю к вам. Ты женщина с короною с рождения. Ни время и не мы ее сплели. Ни свита, свет твое сопровождение. Ты королева неба, не земли. Ой, Василий! Я Браво! растаяла. Спасибо! Спасибо, Василий! Ռիտա Սարգսյանի մահից հետո Ավետ Բարսեղյանը նաև նրան նվիրված երգ է գրել, որը կատարում են հայաստանյան երգիչները։ Երգը թողարկվել էր հենց Ռիտա Սարգսյանի ծննդյան օրը։ Ի սրտե խորագրով երգի բառերի հեղինակը Ավետ Բարսեղյանն է, իսկ երաժշտությունը Կարեն Սևակինն է, Կարեն Համբարձումյան և Սևակ Մելքոնյան։ Երգը կատարում են Ռազմիկ Ամյանը, Նունե Եսայանը, Սարո Թովմասյանն ու Շուշան Պետրոսյանը։ Հիշեցնենք, որ Ռիտա Սարգսյանը կյանքից հեռացել է 2020 թվականի նոյեմբերի 20-ին կորոնավիրուսի հետևանքով։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ նա կորոնավիրուսով վարակվել է և գտնվում է Նաիրի բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքում։ Նրան տեղափոխել էին Գերմանիայի բժշկական կենտրոններից մեկը, սակայն նրա կյանքը փրկել չէր հաջողվել։ Ռիտա Սարգսյանը ժամանակին բարեգործական մի շարք ծրագրեր էր իրականացնում, մասնավորապես նա 2009 թվականին հիմնադրված «Նվիրիր կյանք» հայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի պատվավոր նախագահն էր։ Հիմնադրամն աջակցում էր արյան քաղցկեղով հիվանդ երեխաների բուժմանը։